հարգելի ուղդիրներ, վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն աշխարհայացք հաղորդաշարից։ Վեմ ռադիոկայանի տաղավարում լրագրող Արաքս Պողոսյանն է, շարունակում ենք քննարկել աշխարհը կառավարող գաղտնի ուժերը թեման, եւ այսօր տաղավարում հյուրընկալել եմ Տերկյուրեղ քահանատալյանին, պատմաբան Գևորգ Եազիչյանին եւ կառավարման փորձագետ Հարություն Մեսրոբյանին։ Ֆրանսիական մեծ օթյակի սահմանադրության համաձայն մասնակցության նպատակը մարդկության բարոյական կատարելագործումն է եւ վերջնանպատակը ազատության, եղբայրության, հավասարության սկզբունքների հիման վրա երկրային դրախտի կառուցումը։ Սակայն սրանք դեկլարատիվ բնույթի բանաձևեր են, հայտարարություններ, եւ արտաքին սպառման համար են առավելապես ստեղծված։ Որոշ մասնագիտական բառարաններում գրված է, որ մասունականության նպատակը մարդկությանը, ճշմարտությանը եւ սիրո արքայություն հասցնելն է, ըստ մասոնների այդ նպատակին յուրաքանչյուր մարդ կարող է հասնել բարոյական, ֆիզիկական, մտավոր ինքնակատարելագործման միջոցով։ Եվ այս նպատակի իրագործման գլխավոր խոչընդոտները կրոնական համակարգերն են, ազգային պետությունները կամ ազգային գործոնի դերի խտացումը։ Պարոն Եզիչյան, այս գաղափարները այսօր մասոնական օթյակներում շարունակում են տիրապետող գերիշխող հանդիսանալ։ Այո, մասոնական նշանաբանները առհասարակ մշտական են, փոփոխման չեն ենթարկվում, եւ բոլորն էլ ունեն այսպես դրական լիցքեր։ Այդ նշանաբանների բարերը ունեն դրական լիցքեր, այնտեղ նույնիսկ մասոնական օթյակների անունները նախորդ հաղորդման ժամանակ էլ նշեցինք, ունեն բայցար անուններ՝ Արևելք, Լույս, Սեր, եղբայրություն, հայրենիք։ Իդեպ մեզանում վերջերը ստեղծված հայկական մասոնական օթյակի երիտասարդական թևը կոչվում է Քնքշանք։ Խնդրեմ, Քնքշանք, այսինքն բոլոր ունեն դրական այսպես լիսկեր, բայց իրականում ինչ է իրականում կատարվում, դա է հարցը, որովհետև ինչպես գիտենք, նաև Հակա Քրիստոսը ներն էլ գալու է բայցարության մեջ, լույսերու մեջ ողողված, եւ նույնիսկ պիտի հրաշներ էլ գործի։ Սա է, այդպիսի դրական էներգիայով են խափում եւ կցում իրենց թագարդը չարի ուժերը, ես կարող եմ ասել։ Մի օրինակ, նորից փաստական օրինակ, հավասարություն, եղբայրություն եւ ազատություն, որ նշեցիք, դա ֆրանսիական մասոնական օթյակի նշանաբանն էր ու մինչեւ այսօր է ֆրանսիական մեծ արևելքի եւ նրանից ճյուղ նրա հովանավորության դա գտնվող բազմասկյան օթյակների, նույնը, եթե գիտեք, եթե հիշում ենք, դա նաև Օսմանյան կայսրության գլխավոր օթյակի մեծ արևելքի նշանաբաններ, թուրքերենով Ուխուվետ, Մուսավետ եւ Ադալետ, նույնիսկ այդ ժամանակաշրջանի մարադրամների, մեդաղադրամների վրա դրանք դրոշմված են։ Սակայն մենք գիտենք, գոնե մենք հայ ժողովուրդս, որ այդ ինչ կատարվեց մեր հետ այդ նշանախոսքի տակ։ Պաստորեն, երիտ թուրքերի առաջնորդը Թալյաթ Բեյը, որը հետագայում ստացավ Մեհմեդ Թալյաթ Փաշա անունը, մասոն էր եւ թուրքական մեծ արևելք օթյակի մեծ վարպետ։ Այո, 33 աստիճանի մասոն էր։ Իդեպ, միշտ այդ աստիճանը թույլատրվում են լինել օտարազգի, իսկ դրանից այն կողմ կա միշտ 99 աստիճանի մասոնություն, որի անդամները բացառապես պետք է լինեն հրեաներ։ Իսկ 33 աստիճան Մեհմեդ Թալյաթը, դա ուրեմն Թուրքիայի մեծ արևելք օթյակի մեծ վարպետն էր, այդպես ոչ 33 աստիճանի վարպետ։ Երիտ թուրք բոլոր պարագլուխները ազգությամբ հենց ծպտյալ հրեաներ են եղել հունական սալոնիկ։ Դրա մասին, իդեպ, սա մեր կապարանոս հայտարարություններ չեն, տարբեր պետությունների պետական գաղտնի փաստաթղթերում այդ մասին նշվում է, ես կարող եմ օրինակ մեջ բերել կամ վկայակոչել հենց այդ ժամանակաշրջանում Մեծբրիտանիայի Գոստանտուբոսում դեսպան Լոթերի խիստ գաղտնի մտերմական եւ անձամբ մագագրությունները կրող զեկուցակիրը իր պետության արտգոս նախարար Չարլի Հարդինգին, որտեղ շատ հստակ գրում է այդ ներքին մասոնական խարդավանքների մասին, թե ինչպես հայերին կոտորեցին Ատանայում 1909 ապրիլին։ Այստեղ կան նաև ուրիշ փաստաթղթեր, նույն բրիտանական փաստաթղթերում, օրինակ մար նույն դեսպանատան գլխավոր թարգման Ֆիցս Մորիսը իր մի զեկուցակրում ուղարկված Լոնդոն շատ հստակորեն գրում է, որ Միություն եւ Առաջադիմություն կոմիտեն, այսինքն երի թուրքական այդ կոմիտեն, հրեական կոմիտե է կոչում, շատ հստակորեն։ Այստեղ ես հակասեմականության քարոզ չեմ անում, բայց պարզապես վկայակոչում եմ այն, ինչ կա փաստաթղթերում։ Իսկ հայ հոգևորականներ հարում էին այդ ժամանակ մասունական օթյակներին, այդ գաղափարախոսությանն ասենք, չասենք օթյակներին։ Ես հոգևորականների առումով հայ առաքելական եկեղեցուց կոնկրետ չունեմ տվյալներ, բայց ասենք հայ ավետարանական
քարոզիչները, վերապատվելիները, նախ առհասարակ հայ ավետարանական շարժումը օտարամուտ շարժում էր, հիմնականում Եվրոպայի եւ Ամերիկայի միսիոներների ստեղծածներ, որոնց մեջ նաեւ կային մասոններ, եւ նրանց ձեռնատրած այդ հովիվների ավետարանական հայ ավետարան հովիվների մեջ բազմաթիվ մասոններ եղել են, որոնց մի մասը ի դեպ նաեւ զոհ գնացին թե Ադանայ ջարդին, թե մեզ եղենի տարիներին։ Տեր Գյուրեղ, փաստեր փաստորեն չունենք, որ հայ հոգևորականներ այդ շրջանում Եղեռնի նախորեին հարել են մասոնական գաղափարախոսությանը, սակայն շատ պատմաբաններ, վերլուծաբաններ հաճախ տեղին անտեղին մեղադրել են հայ հոգևորականությանը, որ գլուխները կախ իրենց հոտին դեպի մահ էին առաջնորդում։ Ինչ կասեք, գուցե առաջնորդողներից ոմանք կապ ունեին մասոնական գաղափարախոսության հետ և դրանով է դա պատճառաբանվում։ Չեմ կարող այդ հարցը ինստուկ պատասխանել, քանի որ Արոն Յազիչյանի պես ես էլ տեղեկություններ չունեմ։ Գլուխը կախ, հոտին մահվան էին առաջնորդում, այդ արտահայտությունները շատ ծանոթ են։ Այո։ Դա եկեղեցու, հայ առաքելական Սուրբ եկեղեցու, եւ եթե ավելի ընդհանրացնենք, Քրիստոսի քրիստոնեության թշնամիների արտահայտությունն է, նրանց գործիքներից մեկն է վարկաբեկել եկեղեցին, վարկաբեկել հոգևորականությանը, դրանով իսկ ժողովրդին կտրել իր մայր եկեղեցուց։ Հայտնի բան է։ Շատ լավ։ Պարոն Մեսրոբյան, կառավարման մասնագետ եք և մասոնությունը, եթե վստահելու լինենք այն աղբյուրներին, որոնք տարածում են մասոնական ծրագրերի մասին ինֆորմացիա, արտահոսք, ստացվում է, որ նրանք ձգտում են աշխարհի միասնական կառավարման և նպատակամղված գնում են դրան։ Որպես կառավարման մասնագետ, դուք հենց իրենց կառավարման մեխանիզմների մեջ այդ ծրագրի իրականացման, ինչպիսի պրոֆեսիոնալիզմ եք տեսնում, ինչպիսի վտանգներ եք տեսնում և դրա կանխման ինչ ձևեր եք տեսնում։ Ուրեմն կառավարման իմաստով մասոնները աշխատում են էզոտերիկ կառավարման օրենքների ներքո։ Էզոտերիկ կառավարումը իր մեջ պարունակում է մի շարք յուրահատկություններ։ Օրինակ, յուրահատկությունը հետևյալ կարող եմ նշել. շղարշ ստեղծելը։ Այ, տեսեք, դուք շատ սիրում բառեր կարդացեք։ Այդ շղարշ ստեղծելը արվում է շատ պարզ նպատակով։ Մարդկանց զգալի մասը միամիտ են և հաճախ անգամ մանկամիտ։ Եվ մյուս կողմից իրանք չեն տիրապետում այդ կառավարման հմուտ օրենքներին, դրա համար դա այդ շղարշը ստեղծվում է, որ առնվազն մի խնդիր գոնե լուծել, վերացնել կամ խուսափել, որպեսզի նման էզոտերիկ գործնեության նկատմամբ առաջանա բացասական վերաբերմունք։ Սա նվազագույն նպատակն է, առավելագույնը բնական է կազմալուծել այս կամ այն ազգի կամ պետության ընդհանուր ներքին գաղափարախոսությունը կամ, եթե կարելի ասել, ազգային գաղափարախոսություն։ Մասնավորապես, օրինակ, տեսեք, մեծ ֆրանսիական հեղափոխությունը, գիտեք, երեք բառերը շատ լավն են։ Նույն այդ բառերն էին, չէ՞։ Հա, դա բնական է, այդ հետաքրքիր չակերտավոր զուգադիպություն է։ Մենք դեռ կպարզենք դա զուգադիպություն էր, թե։ Այո, իդրամար աստի չակերտավոր, որ հանգիստ պարզենք։ Բայց նայեք, ինչ եղավ այդ երեք սիրուն բարերի ներքո։ Արյան գետեր թափվեցին Ֆրանսիայում, ավելին, նաև փորձ արվեց էքսպորտանել այսպես կոչված այդ գաղափարները ամբողջ Եվրոպայում, դրա համար Ֆրանսիան դառավ բավականին ագրեսիվ պետություն։ Տեսեք, երեք սիրուն բար և նույն Ֆրանսիայի մեջ, սկսած թագավորից, նրա տիկնոջից, թագուց, վերջացրած շատ առաջնորդներին, ընդ որում ասեմ ձեզ, ֆրանսիական հեղափոխության առաջնորդների զգալի մասն էլ գլխատվեցին։ Դա իմիջիալոց նման տեսակի հեղափոխությունների շատ հետաքրքիր օրինաչափությունն է, եթե նայեք հոկտեմբերյան այսպես կոչված հեղափոխությունը, այնտեղ էլ շատերը ուղղակի չմահացան իրենց մահը։ Այսինքն կատարողները մեզ այլևս պետք չեն։ Իհարկե, հետո գիտեք ինչ հարցը ստեղ ինչումն է։ Վկաները։ Ոչ միայն վկաները, նաև մարդիկ, որոնք ինչ-ինչ պարագայում կարող են իրենց դիրքորոշումը փոխել։ Բայց մյուս կողմից նայեք, ես օրինակ այնքան էլ կողմնակից չեմ, ամեն ինչ բացական կատարվում է, միանգամից մի հատ դրոշ սարքել մասոններից և ասել, որ գիտեք ինչ, մասոնները, նրանք իզոտերիկ կազմակերպություն են, նրանք ձգտում են միջազգային տնօրինության և մեղավոր են իրանք, մեղավոր ենք մենք։ Այսինքն մասոնական հետքը ամենտեղ փնտրելը։ Գիտեք ինչ, նայեք, ես անգամ եթե վերցնեմ ֆանտաստիկ մի վարկած, որ ամենտեղ կա մասոնական հետք,
չնայած նման բան չի կարող լինի։ Գիտեք, դա նման մոտեցումը ինչով է վտանգավոր։ Սա միանգամից դու թոթափում ես քեզնից քո մեղքերը, ասես դե ես ինչ անեմ, ասունական, իրանք այնքան ուժեղ են եւ այլն ունեն ամենտեղ ազդեցություն, ես փոքր մարդ եմ, եկեք յոլա գնանք։ Այ մեր թշնամին ոչ այնքան մասունաներ են, այ թուրքական բառը, որ մեր ժողովրդի մեջ տարածված է, յոլա գնա։ Հարմարվողականությունից է խոսում։ Այո, օրինակ նայեք, բառ ենք օգտագործում հաճախ, գոյատևել։ Ես որ լսում եմ, որ հայի շուրտերից խոսվում է գոյատևել, սա վիրավորանք եմ համարում անձնական անգամ, բայց թողնենք այդ բառը։ Դրա հետևանքը գիտեք ինչ է։ Մարդը, որը ասում է գոյատևել, նա արդեն կոպիտ ասած ջարդում է իր ժանիքները, իր կամքը եւ դառնում է մի մարդ, որը մասոն չէ, ցանկացած այլ ազդեցության տակ կանգնի։ Այսինքն ստացվում է, որ թողնելով թշնամի, ոչ թշնամի արտաքին աշխարհը, մենք մեր մեջ ծնում եւ զարգացնում ենք մի այնպիսի հատկություններ, որոնք բերում են նրան, որ եթե կողքից առաջանում է շահ, որտեղ մենք խանգարող դերում ենք, մեր վրով պետք է անցնել։ Տեր Գյուրեղ, ռուս աստվածաբան Ալեքսեյ Օսիպովի մտքերին էի հետևում, նա որքանով որ հասցրել է ուսումնասիրել մասոնությունը եւ նրանց աշխարհը կառավարելու այդ բուն նպատակը, նա ասում է, որ գերագույն նպատակը մասոնության քրիստոնեության վերջը տալն է, հասնել այն բանին, որ աշխարհում վերանա քրիստոնեությունը, այսինքն քրիստոնեությունը նրանց թիվ 1 թշնամին է Լյուցիֆերի թակավորությունը հաստատելու ճանապարհին։ Սակայն այսօր մեր առաջին մասում հաղորդման նաեւ տերտաճատներ խոսում, նա որպես քահանա առանձնապես վտանգ չէր տեսնում մասոնական գաղափարների մեջ եւ գտնում է, որ չափազանցված է այդ վտանգը, վտանգի պատրանք է առավելապես ստեղծված, և դրական կողմերն էր մատնանշում մասոնական գաղափարախոսության։ Այսօր շատ հոգևորականներ, կաթոլիկ եկեղեցու, տարբեր բողոքական կառույցներից հոգևորականներ հարում են մասոնական օթիակներին, այդ գաղափարախոսության կրող են հանդիսանում։ Նվազագույն դեպքում նրանք հարում են բարեգործական կազմակերպությունների, որոնք հիմնադրել են հենց մասոնները։ Ինչ կասեք, հոգևորականների մասնակցությունը հարել այս տեսակ գաղափարախոսությանը եւ կամա կամ ակամա մասնակցությունը որքանով է վտանգավոր Քրիստոսի եկեղեցու համար։ Ինձ համար դա ուղղակի անընդունելի է։ Գիտեք, հոգևորականը ինքն իրեն չի որ ներկայացնում է որպես անձ, որպես դեմք, այլ ներկայացնում է եկեղեցին, լինի դա հայ առաքելական եկեղեցի, լինի դա այլ եկեղեցի, Քրիստոսադիր առաքելադիր։ Եվ հետևաբար հոգևորականի ներգրավումը նման երևույթներում կարծես մարդկանց զգոնությունն է բթացնում նման երևույթների նկատմամբ։ Այն հանգամանքը, որ մասնականության, իդեպ մասնականությունը տաճարականները ամենասկզբում ստեղծվել են բարի նպատակով, նրանք պետք է պաշտպանեին խաչակիրներին, որոնք դեպի տիրոջ գերեզմանն էին արշավում։ Գուցե բարի նպատակի առիթով էին ստեղծվել։ Ոչ, կարծում եմ բարի նպատակով էլ ստեղծվել են, բայց այդ ուժերը, որոնք ի վերջո ծնել են մասոնականությունը, չէին կարող չօգտվել նման մի կազմակերպության կամ նման մի խմբավորման գոյությունից, չէին կարող չօգտվել, չէ՞ որ նրանք պետք է ձգտեն թափանցել ամեն մի ոլորտ, ամեն մի կազմակերպության մեջ, որի միջոցով կարող են գործել։ Եվ դա շատ հարմար առիթ էր, քանի որ թվում է, թե քրիստոնեական գաղափարներ են եւ բարի նպատակներ են հետապնդում, բնականաբար աստիճանաբար վերացվեց եւ փոխվեց։ Մնաց ցուցափեղկը, ինչպես խոսեցինք դրա մասին, որը այդպես գեղեցիկ բառեր է օգտագործում մարդկանց խաբելու համար։ Իսկ ինչպես բացահայտվեց, որ նպատակը ի վերջո մասոնության քրիստոնեությունը վերացնելն է։ Այդ քողը ինչպես դերձվեց։ 1903-ի Ֆրանսիայի արևելքի մեծ օթիակի խորհուրդը, կոնվենտը դիմում է սեփական անդամներին մի հայտարարությամբ, բացարձակապես անհամատեղելիության մասին քրիստոնեության եւ մասոնության։ Սա փաստ է, եւ կա այդ դիմումի տեքստը այստեղ կա։ Պարոն Յազնչյան, Ստեր Դաժատը անցյալ հաղորդման ժամանակ ասում է, որ Ամերիկայում բարդաթիր պայման է Աստուծո ճանաչումը, Աստված պաշտելը բարդաթիր պայման է մասոն ընդունվելու համար, բայց նույն Ամերիկայում շատ են այնպիսի օթյակներ, որտեղ նման պայման առհասարակ գոյություն չունի, եւ այնտեղ մտնում են տարբեր կրոնների ներկայացուցիչներ, նույնիսկ ասեն կրոն չդավանողներ, աթեիստներ եւ այլն։ Դե պայման նման բան ես օրինակ չգիտեմ, իմ տեղեկություններով նման Ամերիկայում այդպիսի բարդաթիր պայման դնող օթյակներ Աստուծո ճանաչման ես չեմ ճանաչում, չգիտեմ։ Պարոն Յոսիփյան, եթե կարելի է այդպիսի պայման, դա ընդհանրապես առերես
այդպես մի հայտարություն պետք է որ լինի։ Կամ այդ կազմակերպության անծանոթ մարդկանց, կազմակերպության նպատակներին անծանոթ մարդկանց ներգրավելու համար։ Պարոն Յազնչյան, խոսում էինք, որ արևմտահայության մեջ փաստորեն հարողներ կային մտավորականներից մասոնությանը, օթյակներին, և դաշնակցությունը որպես քաղաքական կուսակցություն, ինքը որքանով էր տեղյակ այդ ամենին և որքանով էր մասնակից։ Այո, ուրեմն հայկական երեք գլխավոր կուսակցությունները, որոնք հիմ նվեցին և առ այսօր գործում են, սկզբնական շրջանում ինչպես շատ նման ասում են կազմակերպությունները սկսում են մաքուր բարի նպատակներով, սակայն ժամանակի ընթացքում նրանց մեջ հոսում են սկսվում երևի կաթիլների տեսքով, հետագայում արվակները արդեն կեղտաչրեր և հետո պղտորում են, կեղտոտում են այդ զուլալ շարժումը, այդպես պատահեց նաև մեր 19-րդ դարի երկրորդ կեսի թե ազգային լուսավորական զարթոնքի և թե նաև դարավեճի հայ ազատագրական ֆեդերալական շարժման հետ, այնտեղ ներգրավեցին մութ կապեր ունեցող կերպարներ, ես կարող եմ անուններ նշել, եթե պետք եղավ, օրինակ Ռուբեն Դերմինասյանը, նշանավոր Ռուբեն Պաշա, որ նաև Հայաստանի առաջին հանրապետության փաստական ղեկավարն էր, որպես զինվորական և ներքին գործերի նախարար, նրա տիկինը հրյա լինելով, ինքն էլ 30-ական թվականներին սիոնական շարժման ակտիվ գործիչ էր դարձել, իր հրապարակումները կան հայրենիք ամսագրում 30-ականներին, այնպիսի գրություններ, որ նույնիսկ սիոնիստ ղեկավարները նման քարոշչություն չեն տարել, հետո այնտեղ նաև ընդգրկվեցին նման մասոնական կապեր ունեցող գործիչներ, Ալեքսանդր Խադիսյան, որ դարձավ նաև առաջին հանրապետության վարչապետներից մեկը, երկրորդ վարչապետը, վերջին վարչապետը Սիմոն Վրացյան, Խադիսյանը 33 աստիճանի մասոն էր, Վրացյանը 18 աստիճանի, այնտեղ կային նաև Արշակ Ջամալյանը, Կոմսը, Վահան Պապազյան, խնդրեմ սրանք արդեն առհասարակ, ես ունեմ մի ամբողջ թղթապանակ երկանելով պատմության վարակույրը մեր կուսակցությունների մեջ, նվազագույնը եղել են Հնչակյանների մեջ, բայց ցավոք սրտի վերջին տասնամյակներին նրանց մոտ էլ շատ շատացան, գոնե Լիբանանի Հնչակյան ղեկավարությունը իրենց անդամներից, վարչության անդամներից մեկի խոստովանությամբ 11-7 մասոն է։ Փորձենք տրամաբանական գիծը ստանալ, փաստորեն եթե Սալոնիկ քաղաքից ծպտյալ հրեաներ էին այդ երիտ թուրք պարագլուխները, ներթափանցած Թուրքիա, և ի վերջո նրանք ոչնչացրեցին տեղաբնակ հույներին, ասորիներին, հայերին հիմնականում, ինչ է նշանակում, որ նրանք ոչնչացրեցին քրիստոնյա տարը, այսինքն բուն նպատակը քրիստոնյա տարի ոչնչացումն էր, և այդ ծպտյալ հրեականությունն է դրանում, գաղտնիք այդտեղ է։ Գիտեք, ես այդ ժամանակաշրջանից նույնիսկ մի անգամից ցատկատարեմ մեր օրերին, սիոնականության գլխավոր թշնամին քրիստոնեական արևելքն է, շեշտում եմ արևելքը, առհասարակ քրիստոնեությունը, նրա կառույցները եկեղեցին, լինի դա կաթոլիկ, առաքելական, ուղափար և այլն, ու հատկապես քրիստոնյա արևելքը, ուշադրություն դարձրեք, ուրեմն 20-րդ դարի սկզբին ըստ վիճակագրությունների Պակիստանի, այսօրվա Պակիստանի այն ժամանակ չկար, Աֆղանստանի սահմանից մինչև այսօրվա Եգիպտոսի սահմանը, այս տարածաշրջանի բնակչության 25% եղել է քրիստոնյա, այսօր առավելագույն թիվը տալիս են 3%, տեսնում եք ինչպիսի, հիմա այստեղ կա իհարկե իսլամ, հիմնականում իսլամ բնակչությունն է, նրանց ծնունդը հասկանալի է, բայց նաև կա արդակախտը, ձուլումը, բռնի իսլամացումը, այս բոլորը նկատում ենք, տեսեք վերջին ժամանակաշրջանին Իրաքում փաստորեն այսօր քրիստոնեությունը համարյա վերանում է, նույնը փորձում են անել Սիրիայում, և բացառված չէ, որ Եգիպտոսում էլ կսկսվեն միջկրոնական արյունահեղ բախումներ, որտեղ այսօր ամենամեծ քրիստոնյա զանգվածը արևելքում դա ղպտիներն են Եգիպտոսում, և ամեն տեսակ ծրագիրներ են մշակված սիոնական շրջանակների միջոցով, որպեսզի այդ քրիստոնյաներին էլ այս կամ այն կերպ վերացնեն կամ արդաքսեն, դա ծրվեն աշխարհում մեկ, ինչպես պատահեց մեզ հայերիս հետ, ծրվեցինք աշխարհում մեկ, սա ուրեմն պիտի մենք հասկանանք, որ մասոնականությունը գործիք է սիոնականության ձեռքին այսօր, եթե չենք հասկանում, այս գործընթացները չենք կարող հասկանալ։ Դրան դիմակայելու ձևերը որոնք են ձեր կարծիքով, պարոն Մեսրոպյան։ Տեսեք, ես ավելի շատ կշարունակեմ իմ այն գիծը, որ սկզբից ասի, ես կնայեմ ոչ թե այն կողմից, այլ մեր կողմից։ Միշտ նայեք մեր կողմից, որովհետև տաղավարում կարծես թե այդ կողմը դուք եք պահելու։ Ես դա զգացի։ Տեսեք, ես մի հատ օրինակ բերեմ ու գամ ձեր հարցի պատասխանին, ինչ պետք է անեմ։ 1908 թվական Թուրքիայում փոխվում է իշխանությունը, Աբդուլհամիդին ուղղակի անում են հեղափոխություն, ասենք թե ինչ, և գալիս են երիտ թուրքեր, 1909 թվին սկսվում են Ադանայի ջարդերը, ոչ ավել ոչ պակաս 100,000, հարց,
ինչպես կարելի է շարունակել ձգտել համագործակցել երիտ թուրքերի հետ։ Ես գտնում եմ, որ 1915 թվականը չէր կարող չլիներ, որտև 1909 թվականին արձագանք չեղավ։ Այսինքն, ինչ ենք անում, 100,000 մատաղ ենք տալիս, որպեսզի ինչ, հիմա գանք մեր օրերին։ Դուք հիշում եք, չէ, չարաբաստիկ հայ-թուրքական պրոտոկոլները ինչ խոսվեց։ Ասացին, որ 21-րդ դարի թուրքերը այլ թուրքեր են։ Ի դեպ, այդ մարդիկ ծանոթ են, թե չէ, բայց վաղտին ասում են 20-րդ դարի թուրքերը այլ թուրքեր են։ Այո, այդ երգը միշտ հնչում է, կրկնելքը։ 22-րդ դարի թուրքերը այլ թուրքեր են։ Բայց գիտեք ինչն է սարսափելին, որ տարատեսակ մարդիկ, սկսած անգրագետ, վերջացրած բավականին գրագետ, որոնք պատմություն գիտեին, նրանք ընդունում էին դա, ասում են, այո, ձգտումը Թուրքիայի դեպի Եվրոպա բերելու է նրան, որ մենք ապահով կլինենք։ Հիմա հարց, այդ բոլոր մարդիկ մասոնները, երկրորդ հարցը, այսպես կոչված օտարալեզու դպրոցները, ընդունում է ով մեր խորհրդարանը։ Ընդ որում ես ձեզ ասեմ, բավականին զգալի զանգված բնակչության, պարոն Յազիչյանը չի թույլ տա, որ ես խաբեմ, կողմնակից է դրան։ Այդպես չէ, որ 99% բնակչության դեմ է օտարալեզու դպրոցներին։ Հիմա նորից հարց, այն մարդիկ, որոնք կողմ են օտարալեզու դպրոցների, նրանք բոլորը մասոն են։ Կարծում եմ այս հարցին արդեն Տերկ Յուրեղը պիտի պատասխանի։ Ահա, եւ վերջինը ասեմ, որտեւ հետո թող պատասխանեն, ես միտքս ավարտեմ, հա, հետո։ Ուրեմն նայեք ինչ է ստացվում։ Ես ակնարկեմ լուծումը ձեր հարցի պատասխանի, որ դուք ասիք ինչ պետք է անել։ Ուրեմն առաջինը, երբ մենք ասում ենք, որ մենք հին ազգ ենք, հին մշակույթ ունենք, լավ ավանդույթներ եւ այլն, աչքս տեսնի, ձեռս շոշափի, որտեղ է դա։ Ինձ մոտ կյանքի սկզբունքը հետևյալն է, աչքս տեսնի, ձեռը շոշափի, դա կառավարման սկզբունքն է, դրա համար եմ ասում, տեսակ մենք սկզբից ասինք, որ շատ լավ բարեր էին օգտագործվում ֆրանսիական հեղափոխությունի կարգախոսներ, չէ, 3 բարեր, աչքը ինչ տեսավ, ձեռը ինչ շոշափեց, միշտ ցանկացած երևույթ պետք է պարզել պտուղներով, դա նաև Սուրբ գրքում էլ է գրած, ճիշտ, ծառը պարզվում է պտուղներով։ Հիմա այդ հարցին ես կուզենայի, գիտեմ, որ լավ պատասխան կստանանք, ինչպես է լինում, որ այն գաղափարները, որոնք քանդում են մեր ազգը, մեր ազգի ներկայացուցիչներից ընդգծում են ոչ միայն անգրագետ կամ կիսագրագետ զանգվածի կողմից, անգամ ողջունվում են կամ բոլորը մասոններ են, այսինքն դառնում է, որ մասոնները դրանք բավականին միլիարդ, 2 միլիարդ մարդիկ են, կամ դեպքում կոնսպիրոլոգիայի համակարգի ենք հասնում արդեն։ Ինչ կասեք, Տերկ Յուրեղ։ Միանգամայն համամիտ եմ պարոն Մեսրոպյանի այս տեսակետին, քանի որ այս ամբողջը ծնում է միջավայրը, կամա թե ակամա։ Ես պատասխանում եմ որպես հոգևորական, երբ մենք ուրանում ենք ճշմարտությունը, երբ մենք հեռանում ենք Քրիստոսից, մեր առաջնորդից, մեր լույսից, գիտեք, որ ասված է Սուրբ գրքում, ճշմարիտ լույսը աշխարի մեջ էր, ինքը Հիսուս Քրիստոս, բայց մարդիկ խավարը ավելի սիրեցին, որովհետև իրենց գործերը չարին, ով չարն է գործում, չի մոտենում լույսին, որպես իր գործերը իհայ չգան այդ մասոնականության, ուդայականության այդ բոլոր գաղտնի շերտերը, հենց դրա մասին են վկայում։ Մարդ եթե բարի բան է գործում, գաղտնի չի գործում։ Երբ մենք հեռանում ենք, մենք կորցնում ենք իմաստությունը, մենք կորցնում ենք զգոնությունը, մենք դառնում ենք անպաշտպան չարի առջև։ Են ինչ որ մենք տեսնում ենք այսօր մեր ժողովրդի մեջ, գիտեք, շրջում ես, մեքենայով գնում եմ մի որևէ ձայնագրման կետից, այնպիսի ձայներ, երաժշտություն չեմ կարող անվանել դա, ու ես մտածում եմ, ճաշակի այդ աստիճան անկում, այդ աստիճան մենք նույն ժողովրդն ենք, որ այդ սքանչելի տաճարներն ենք կառուցել, որ զարմանալի քրիստոնյաներ ենք տվել աշխարհին, ամբողջ աշխարհով մեկ, գիտեք, ինչքան մեծ ներդրում ունի մեր ժողովուրդը քրիստոնեության առաջին դարերում, կարծեմ Դանիել երաժիշտն էր 70-ական թվականներին, թե 80-ականների սկզբերին, որ գնաց Հոլանդիա, վերադարձավ, ապշած պատմում էր, որ պարզվում է, եւ հոլանդացիք դա գիտեն, որ Հոլանդիայի լուսավորիչը հայ է, այդպիսի շատ մեծ սրբեր, շատ մեծ մարդիկ են, մեր վաճառականները քրիստոնեության տարածողներ են եղել, Չինաստանի կայսրը, չեմ հիշում, 18-րդ դարում, եթե չեմ սխալվում, Չինաստանը մի շատ փակ համակարգ եղել, չէ՞, հայ վաճառականներին արտոնություն է տվել գործելու իր կայսրությունում, ինչ հիմնավորմամբ, դարավոր բացառիկ ազնվությամբ գործելու համար։
Եվ այդ առումով մեր վիճակի, մեր դիմադրողականության կորուստի պատճառները հոգևորն են նախ եւ առաջ։ Ասում եք հոգևոր են, ես հիշեցի որոշ ուրեմն ժամանակակիցների վկայություններ, որ 15 թվի նախորեին, այդ ողբերգական դեպքերի նախորեին, նույնիսկ եղել են հայկական գյուղեր, որտեղ ոչ միշտ է պատարակ մատուցվել և ոչ միշտ է, որ պատարակներին մասնակցել է համայնքը, և նույնիսկ ասում են թուրքերը նայում և ասում էին, այս ինչ է պատահել, հայու աստվածը մեռել է, այսինքն ձեր ասած նահանջը նույն հոգևոր դաշտում է տեղի ունեցել։ Նախ եւ առաջ։ Ես կներեք ուղղակի մի հատ ռեպլիկ, հետո խնդրող շարունակվի։ Ուրեմն մի հատ հարցադրում տամ, ուղղակի մտածենք այսօրվա ընթացքում պարզաբանենք։ Ինչն է ավելի ճիշտը, մեզ կոտորել են, թե մենք կոտորվել ենք։ Երկրորդն է։ Երկրորդը, մենք բոլորը, եթե երկրորդը մենք ենք մեղավոր, քննարկել ենք քրտերի օտարները, դավաճաներ են, քրտերը կոտորել են, թուրքերը այսպես են արել, ասենք սիոնիստները, գամարյաները ինչ որ ծրագրեր են, բայց մենք ինչ ենք արել, կամ ավելի ինչ չենք արել, որ պետք է անենք։ Այս հարցադրումը չենք տալիս, որովհետև նաև եթե միանգամից պիտի մագազվի դրանից, պիտի ազանցվի մեր այսօրվա վիճակն է, մենք չունենք այդ քաջությունը ինքնակնադատության, խոստովանելու մեր մեղքերը, մեր հանցանքները, մեր փաստողումները, թերիները, և գամ կտրսևորելու, սղչալու, աբաշխարելու, աբաշխարանք հիմա տերայրը կողքս ես չեմ ուզում ասել, աբաշխարանք նշանակում է իսկապես անկեղծ օրեն զղջալ, վնասները հատուցելու աշխատել, և ամենից կարևոր գամք, անհողտող գամք դրսևորել նույն սխալը հետագայում չգտնելու համար։ Սա շատ դժվար գործընթաց է, շատ։ Օրինակ այդ հայտնի, գնում են հեշտին, հայտնի նամակը Հովհաննես Թումանյանի 1921 թվականին գրված Ավետիք Իսահակյանի, որ ինքը բացադրում է ինչի կտապալվեց առաջի հանրապետությունը։ Ես կընտրեմ մեր պատմությունից մի օրինակ, որը ծածկել են մեր պատմաբանները, Անիի կործանումը, Շե Բագրատունյաց հարստության կործանումը 11-րդ դարի կեսին։ Թուրքերը պարզապես եկան, այդ սելջուկները կատարեցին իրենց գործը, իրենց թուրքությունը կատարեցին, բայց արդեն հասարակությունը այնքան էլ այլասերել, այնտեղ Անիի կործանման հետ կապված տեսլքի պատմություն էլ ունենք, չէ՞, որ նախազգուշացում է եղել հոգևոր։ Ասում եմ, եթե չեմ սխալվում, Կոստանդին Երզնկացի մի փիլիսոփա զգուշացնում էր ժողովրդին, ասում է, չի կարելի, ասում է, արդեն ճանապարհներին էին խառնակվում իրար հետ, պատկերացեք այլասերման մագարտակը, թե ուր է ասել, ասում է, սրա վերջը կտանի կործանման, և ճիշտ է ասում Տեր Հայրը, յուրաքանչյուր ֆիզիկական կամ նյութական կործանմանը միշտ էլ նախորդում է ու զուգակցում է բարոյական, հոգևոր, այլ առհասարակ հոգևոր, մշակութային ապականությունը, կործանումը, դրան նախորդում է ու ազգայինը։ Ես ուզում եմ մեր ունկնդիրների համար մի տեղ էլ քող վերցվի, և ճշմարտությունը գուցե մերկությամբ ներկայացնելը շատ ավելի բուժիչ է։ Շատերը ոգևորվել հիացել էին գերմանական արդարադատությամբ, երբ որ արդարացրեցին Սողոմոն Թեհլերյանին դատավարությամբ, սակայն ճշմարտությունը փաստորեն բոլորովին այլ տեղում է, ամեն դեպքում եթե հավատալու լինենք որոշ վերլուծությունների և վկայությունների։ Ուրեմն, երբ Թուրքիան պատերազմում պարտվեց, Մեհմեդ Թալյաթ Փաշային ստիպեցին հրաժարվել մեծ վեզիր լինելուց, դա 1918 թվականի հոկտեմբերին եղավ, հաջորդ տարին ամեկնեց Թուրքիայից և գնաց ապրելու Գերմանիայում, 21 թվականին սպանվեց հայ վրիժառուց Սողոմոն Թեհլերյանի կողմից, Բեռլինի դատարան արդարացրեց Թեհլերյանին, Գերմանիան սակայն առ այսօր այն երկիրն է, որ չի ճանաչել հայոց ցեղասպանությունը, և ասում են, որ այս Բեռլինյան դատարանի վճռին մասոնների մատը խառն էր, Մասոն Թալյաթը սպանել էր հայ մասոնների, ովքեր նաև դիրքով բարձր էին իրենից, այդ թվում Գրիգոր Զոհրապին։ Դա պատժելի արարք էր և մասոնների որոշմամբ էր, որ Բեռլինի դատարանը արդարացրեց Սողոմոն Թեհլերյանին, այլ ոչ թե գերմանական արդարադատության հաղթանակներ։ Եվ նաև նշվում է, որ ռուսական մասոնականությունն էլ էր այդ ժամանակ պաշտպանում Թեհլերյանին, այդ թվում Լենինը, որը ևս մասոն էր։ Ինչ կասեք։ Գիտեք ինչ, ես մի բանից եմ վախենում, որ մենք հիմա ամեն անկյունում մասոն տեսնենք, կարելի է գտնել մենք նման արատի մեջ, արատավոր շրջանակի մեջ հաստատ չենք հայտնվի, դա ցույց կտա մեր հաղորդման ընթացքը։ Հա, ես ուրախ կլինեմ, գիտեք ինչու, որտեվ միշտ կարելի է բերել տրամաբանական բացադրություններ, հա, որոշ երևույթների մասով հակառակ պատկերացմամբ, օրինակ սնա պաշտությունը,
Մարդիկ, չգիտես ինչու, նկատել են, թերևս դա այդպես չէ, որ եթե սև կատուն անցնում է ճանապարհը, ուրեմն դա սա սնապաշտություն է։ Բայց չէ՞ որ մենք հասկանում ենք, որ դա չի պատճառը։ Չէ՞ որ մենք հասկանում ենք, որ մարդը երբ տեսնում է, որ կատուն անցնում է, եւ իր մոտ դա նստվածք ունի ինքը անցյալից, ծնողներից եւ այլն, ինքը արդեն այնպիսի մի իրավիճակում է լինում, ոնց որ բացական շարունակությունը իրան կպնի։ Հետևապես ես կարծում եմ, որ մասոնները իրանց դերը ունեն։ Սև կատուները իրանց։ Սև կատուները իրանց, ամենավատը, որ մենք էլ մեր դերը ունենք։ Ու ստացվում է, եթե մենք մեր գործողություններով ամեն քայլափոխին նպաստում ենք մեր թշնամիներին, ապա մենք ով ենք։ Մեր թշնամին ենք։ Այո, այս է վտանգավոր։ Ես անկեղծ ասեմ, ոչ մի գրամ վախ չունեմ թշնամիներից։ Ավելին ասեմ, ես շնորհակալ եմ թշնամիներից, որովհետև թշնամիները ցույց են տալիս իմ թուլությունները։ Եվ ես կուզենայի, որ մենք ավելի շատ ոչ այնքան հետաքրքրվենք, չնայած դա պետք է ասեմ։ Այսինքն նրանք մեր թուլությունների սանիտարներն են։ Իհարկե, նշանակ, օրինակ նայեք, հիմա Երևանում շատ շոգ է։ Եվ մարդիկ, որոնք ունեն ինչ-որ հիվանդություններ, այդ հիվանդությունները առաջ են գալիս, այսինքն թույլ տեղն է կտրվում։ Հիմա եթե մարդը այս շոկերից իմացավ, որ իր մոտ այս կամ այն հարցերը իր օրգանիզմում լավ չեն, շոկը օգնեց, ճիշտ է, բայց հիմա եթե մարդը դուրս գա եւ փողոցում 24 ժամ արևի տակ կանգնի ու մահանա, շոկն է մեղավոր։ Ոչ, այդ մարդը շոկի տևական լինելու պարագայում արդյոք առողջ օրգանիզմը հակված չէ հիվանդանալու, իմունիտետ կորցնելու։ Որ օրգանիզմի կոփումը հենց այդպես էլ լինում է, որ տևականությամբ սկսում են կոփել։ Այսինքն եթե դու միտված ես առողջ լինելու, պայքարում ես առողջ լինելու, զրկանքներով անցնելով, զրկանքների միջով անցնելով դու ուժեղանում ես։ Եթե քո ներքին թիրախները այլ են, զրկանքները քեզ ջարդում են։ Դրա համար ասում են, մարդը որի դեպքում, ասենք թե հասուն մարդը ուժեղ է լինում, պինդ է լինում, երբ ինքը կյանքը իրան ծեծել է և ինքը անցել է այդ ծեծով կյանքի և ուժեղացել է։ Հետո շատ միատ տրամաբանական հետաքրքիր հոգևոր ասացված կա։ Աստվածը մարդուն երբեք չի տալիս զրկանքները ավելին, քան թե ինքը իրականության մեջ կարող է տանել։ Հետևապես, եթե մարդը չի տանում, մեղավորը ինքն է։ Շնորհակալություն։ Մենք կշարունակենք քննարկել աշխարհի միասնական կառավարման զգտող գաղտնի ուժերը թեման մեր հյուրերի հետ մեր հաջորդ հանդիպմանը։ Առայժմ հարգելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն աշխարհայացք հաղորդաշարից, հեղինակ Արաքս Պողոսյան։